Շնորհակալություն։ Նախորդ ճապազրույցի ժամանակ ձեր սպառնալիքներից հետո, որ եթե մեզ չընտրեք, պատերազմ կեղի 50 բալ երկաշարժ կեղի սա կկործանվեն, վարի կգնան, մեզ հաշմանդամ կսարքեն, մենք էլ անգործ կմնանք։ Ես այս մի շաբաթվա ընթացքում լավ երկար մտածեցի, գցեցի, բռնեցի եւ որոշեցի ամեն դեպքում ռիսկի դիմել եւ ձեզ ձայն չտալ հաջորդ ընտրություններին, բայց դա չի նշանակում, որ ես նախկիններին եմ ձայն տալու, որովհետեւ ես նախկիններից եմ զզվում, որովհետեւ եթե իրենք օրինակ նորմալ իշխանություն լինեին, բացի մի փոքրից իհարկե, եթե նորմալ իշխանություն լինեին, դուք այսօր այստեղ կանգնած չեք լինի, Արցախոմերը կլներ, հանձնված չէր լինի, հազարավոր զոհեր չենք ունենա, մեզ էլ չեք սպառնա հաջորդ ընտրություններով եւ մնացածով։ Հիմա հարցս Դուք այնուամենայնիվ բացի պատերազմի սպառնալիքից նաև քաղաքական դաշտում ձեր թիմակիցները սպառնալիքներն այսպես ասած սպառնում են կամ հանրությանը վախեցնում են ինչ-որ ուժերով, օրինակ Ռոբերտ Քոչարյանով, օրինակ ռուսներով, ինչ-որ Գյումրի երկու լինելով։ Ինձ կբացատրեք, օրինակ Ռոբերտ Քոչարյանի ինչն է վախենալու կամ նախկինների, ռուսների ինչն է վախենալու, ինչ-որ սպառնալիք են ներկայացրել մեզ, կամ Գյումրի երկուսի քաղաքական, բարոյական կամ իրավական խնդիրը որն է, որովհետև մոտավորապես նույն սցենարով ձեր քաղաքապետ Տիգրան Աբինյանը քաղաքապետ դարձավ ունենալով կարծեմ ընդամենը 9% ձայն։ Եթե չմիանային Դոգի կուսակցությունը, Արամ Զավենիչի կուսակցությունը, ինքը չէր դառնա քաղաքապետ։ Հիմա առավելևս որ նույն Սամվել Կարապետյանի ուժը մյուսները հայտարարել են, որ մենք Ռոբերտ Քոչարյանին ձայն չենք տալու այդ վախենալու կերպարին, որովհետև մեկին չենք միանալու եւ մեր ձայները չենք տալու։ Հիմա ինչ եք Ռոբերտ Քոչարյանը վախեցնում։ Հանրությանն եք վախեցնում, դուք եք վախենում իրանից կամ ռուսներով։ Ես օրինակ չեմ վախենում ոչ Քոչարյանից, ոչ Սարգսյանից, ոչ Արման Թաթվյանից։ Մաքսիմում այն ձեր նախկին նախարար Վաղարշակ Հարությունյանից կարելի է վախենալ, որովհետև ինքը որ գա իշխանություն իրոք վախենալու։